Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Զոհրաբյան, որևէ տեղեկատվություն իմացաք մյուս քահանաների վերաբերյալ։ Հարգելի ունես, մեր հոգևորականը, որ քիչ առաջ Տեր Փառենը դուրս եկավ, ինքը ցուցմունք չի տվել, պնդել է, որպեսզի իրեն հրավիրեն փաստաբանով եւ հրավիրել են վաղ իրեն փաստաբանի միջոցով։ Դա է տեղի ունեցել։ Այս ընթացքում դուք էլ տեսաք, որ երկար ժամանակ իրեն պահել են ներսում։ Հիմա մեր գործընկերները այստեղ կփորձեն մյուս քահանաների իրավունքների պաշտպանության հարցը բարձրացնել, մենք գնում ենք Մկրտիչ Սրբազանի մոտ։ Իսկ Տեր Փառեն ազատ է, նա կարող է գնալ իրեն։ Գնաց, այո, ազատ։ Իսկ այն մյուսներին դեռ չեն բաց թողել։ Հիմա տեսնենք, հեսա արդեն մյուսները։ Քահանա կա ներսում, դուք պարզեցիք դա։ 5 քահանա պետք է որ լինի ներսում։ Այսինքն անհետացած։ Գիտեք ինչ, հետևի մուտքն էլ կա, մենք չգիտենք, կարող այդ ընթացքում էլի են բերել, այս բանի տեղեկություն չունենք։ Պարոն Զոհրաբյան, ուղղակի մի քիչ պարզ չէ, այս քանի ժամ, այսինքն, եթե հրաժարվում էր ցուցմունք տալ, ինչի էին պահում։ Այդ հարցերը պետք է ուղղեք այս շենքում նստողներին։ Ցուցմունքը վերաբերում էր հավաքներին, Չգիտեմ, չգիտեմ, տեղեկություն չունեմ, ես էլ չեմ հասցրել մանրամասն խոսեմ։ Լավ, շնորհակալություն։